Բեմում դուդու կահար Կամո Սերանյանը եւ Լարային Քարյակը։ Բարի երեկո տիկնակ եւ պարոնայք, այսօր մեզ մեկնել է այստեղ մի շատ կարևոր իրադարձություն, երևույթ, որի մասին շատ է խոսվել գրեթե բոլոր համահայկական միջոցառումներին, սակայն դրան զուգահեռ խոսվել է նաեւ դրա հնարավոր բոլոր խնդիրների ու անհնարինության մասին։ Այսօր մեր հավաքը այդ անհնարը հնարավորին դարձնելու առիթով է։ Առաջկա մեկ ժամվա ընթացքում դուք ականատեսը կլինեք online virtual առաջին համահայկական քոլեջի ներկայացմանը պրեզենտացիային։ Քոլեջի հանդիսավոր մեկնարկին այսօր մեզ հետ են Հայաստանի վարչապետ Տիգրան Սարգսյանը տիկնոջ հետ, կառավարության անդամները, հայ բարեգործական ընդհանուր միության նախագահ Պերսեր Թրակյանը յուր կնոջը, երկարատև ընդմիջումից հետո այսօր հայրենիքում է եւ այս դալիճում հայ հայտնի գործարար եւ բարերար Վաչե Մանուկյանը տիկնոջ հետ, բարի վերադարձ, պարոն Մանուկյան։ Վիրտուալ համահայկական քոլեջի աշխատանքը սկսվել էր դեռ 4 տարի առաջ, այս գաղափարի նախաձեռնողը հայ բարեգործական ընդհանուր միությունն է, մասնավորապես նրա միացյալ նահանգների սիլիցիումային հովիտի մասնաճյուղը։ Թե ինչպես այն սկսվել եւ ում շնորհիվ այս խենթ գաղափարը միս ու արյուն ստացել, կներկայացնի Երվան Զորյանը, միկրոէլեկտրոնիկայի համաշխարհային մասնագետ եւ վիրտուալ քոլեջի աշխատանքների ղեկավարը։ Համաձայնեք, պարոն Զորյան։ Այս ուղղակի ցեզ ներկայացնելու հագիժ պատգերման այս հայկական ենթատական ջեմարանի մասին։ Այս ջեմարանը նոր կապարման էր, ինչպես արդարը նշեց, մենք ուզեցինք մի քանի դարի առաջ ստեղծել պամը, որ գնանք համայն հայության օգտագալելար ձևովմը։ Հոսք կտեսնենք, թե մեր մտահոգությունը երկու մասից պաղանար։ Առաջինը, սպիրկի մեջ մենք ունենք այսօր հասմը, որ հայ երդասարդներ, հայ ուսանողներ շատ մտերերում մեջ թյուրչունու չունին հայկական դպրոցի, հայկական գստության։ Ուրեմն, մեր նպատակն է հայկական գստություն մատուցանել բոլոր անոնք, որոնք այսօր զրկված են հայկական դպրոցները։ Երկրորդ, անոնք, որ ունին հայկական դպրոցներ, լան հայրենիքի մեջ, լան սպյուրքի մեջ, որոնք տասական ցիվով կստանան իրենց հայեցի գստությունը, դագավին գնան հավելյալ օժանդակություն ունենալ, գնան ավելի արդյական ցիվով թերևս ավելցնել իրենց ունեցած այսօրվա, և քիչ միևս օկտուվիլ հայկական գործունեության այսպիսի virtual դպրոցի միջոցով։ Ուրեմն ձրակրեցինք մենք ինչն էլ, ունենալ ձրակիրմը, որը միջոցով հասնիլ շատ տիվով երիտասարդներու աշխարհի ամեն կողմ, օգտագործել այսօրվա գիտությունը, օգտագործել այսօրվա ինտերնետը, հասնելու համար բոլոր անոնք, որոնք ինտերնետի գաբը գնան ունենալ։ Նույնպես զարգացնել և զորացնել այսօրվա գոյություն ունեցող դպրոցներում, որոնք են սպյուրքի մեջ կամ հայրենիքի մեջ։ Ինչպես մի դրակոզեինք այս, նախ եվ առաջ, հայկական պարեկոզական ընտրամիության դասնյակ դարիներու գտության մեջ ունեցած փորձը օգտագործելով։ Ինչպես գիտեք, այս միությունը հայր դարիները ավելի բացարիք բադություն